կան միզապահություն, թրջվում եք մեզով, կամ ունեք հեշտոցի պատերիչեցումներ, ուրեմն մի հապաղեք, օր առաջ դիմեք Իզմիլյան բժշկական կենտրոնի ուրոլը կանտրոլը Գորշադյանին, ով արագ, անցավ և, որ ամենակարևորն է, ժամանակակից միջոցներով կտա բացասական հետևանքներով հղի պաթոլոգիայի լուծման միակ բանալին։ Իսկ մինչ այդ հայտնի մասնագետը բժշկի մոտ ներկայացնում է անմիզապահության առաջացման պատճառները, տեսակները, ռիսկի գործոնները և այն անդառնալի հետևանքները, որոնք կարող է առաջացնել պաթոլոգիան, այսպես ասած, ականջի հետև գցելու պարագայում։ Նախ շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Ինչ է անմիզապահություն, անմիզապահությունը դա մեզի ակամա արտահոսքն է, այսինքն երբ որ պացիենտը ինչ-ինչ իրավիճակներում իր կամքից անկախ թրջվում է։ Ուզում եմ ստեղ կարևորում եմ մի բան ավելացնեմ, պրակտիկ հաճախ եմ տեսնում պացիենտների, ովքեր անմիզապահություն տերմինը շփոթում են հաճախամիզության հետ, այսինքն կա պացիենտը, որ հաճախամիզություն ունի և ինքը նշում է, որ ունի անմիզապահություն, մտածելով, թե դա ևս կոչվում է անմիզապահություն։ Հաճախամիզությունը դա բնականաբար հաճախ միզելն է, նորմալից ավելի հաճախ ցերեկը կամ գիշերը, նորմալից ավելի հաճախ միզելն է, անմիզապահությունը մեզի ակամա արտահոսքն է, որ պացիենտը ժողովրդական լեզվով ասած թրջվում է մեզով։ Ժառանգական նախադրամդրվածության ֆակտորը այս պաթոլոգիայի դեպքում որքան է կազմում։ Դե ինչպես գիտեք, բոլոր կամ գրեթե բոլոր պաթոլոգիաներում էլ որոշակի դեր ամեն դեպքում ունի ժառանգական նախադրամդրվածությունը, այս դեպքում ևս կա այդպիսի նախադրամադրվածություն։ Դոկտոր, առհասարակ, երբ խոսում ենք անմիզապահության մասին, սովորաբար հասարակության մեջ կա կարծրացած տեսակետ, որ հիմնականում անմիզապահությամբ կարող են տարապել այն կանայք, ովքեր նոր են ծննդաբեր, այսինքն հետ ծննդաբերական, այսպես ասած, հետևանքներից մեկն է, բայց մենք գիտենք, որ անմիզապահությունը կարող է առաջանալ լրիվ այլ գործոններից, կուզենամ խոսենք նաև անմիզապահությամբ առաջացման պատճառների մասին։ Եկեք ռիսկի գործոններ անվանենք, ռիսկի գործոններից խոսենք, նա դուք ճիշտ եք, ինքը ավելի հաճախ կանանց մոտ է հանդիպում, բայց նաև տղամարդկանց մոտ կարող է լինել։ Նախ եկեք թույլ տվեք համարոտ ասեմ, ինչ տեսակներ կա և համարոտ խոսենք պացիենտին կամ հեռուստադիտողին հասկանալի լեզվով։ Ունենք երեք հիմնական տեսակներ, ինչ եմ ասում հիմնական, որովհետև բացի այս երեք հիմնական տեսակներից կան այլ տեսակներ ևս։ Առաջին տեսակը դա ստրեսային անմիզապահությունն է, նախապես ասեմ, որ ստրեսային տերմինը դա ստրեսի կամ վախենալու հետ կապ չունի, այլ փոխարինում է կամ փորձում է ներկայացնել անմիզապահության այն տեսակը, որը առաջանում է, երբ որ բարձրանում է ներորովայնային ճնշումը, օրինակ հազալից, փրշտալից, ծանրություն բարձրացնելիս, պարկած դիրքից նստած դիրքի անցնելիս կամ նստած դիրքից կանգնած դիրքի անցնելիս, իսկ առավել արտահայտված դեպքերում նույնիսկ սովորական քայլքի ժամանակ քայլելիս կարող է առաջանալ, սա առավել արտահայտված դեպք է։ Այս դեպքում նախ որոնք են, ինչպես դուք հարցրեցիք, ռիսկի գործոնները, պատճառները, բոլոր այն իրավիճակները, որոնք կբերեն ներորովայնային ճնշման քրոնիկ երկարատև բարձրացումների, կարող են համարվել ռիսկի գործոններ։ Դա կլինի ծանր ֆիզիկական երկարատև աշխատանք, փորկապություններ, ասթմատիկ վիճակ, ծննդաբերություններ, հղիություններ, այս բոլոր այս ֆակտորները կարող են ռիսկի գործոններ համարվել, նաև տարիքը ինքնին կարող է ռիսկի գործոն համարվել։ Հիմնականում որ տարիքում էի հայտ գալիս անմիզապահությունը առավել շատ, և տղամարդկանց նշեցիք, որ նաև տղամարդիկ ևս այսպես ասած ապահովագրված չեն անմիզապահության երևույթից, տղամարդկանց դեպքում հիմնական ռիսկի գործոնները որոնք են, դոկտոր։ Տղամարդը այս դեպքում ունի որոշակի առավելություններ, երբ համատում ենք կանանց հետ։ Տղամարդը ունի երկու հատ փական, և իսկ կանայք որոշ գրականություններ նշում են, որ ունի փական, բայց ժամանակակից գրականությունները նշում են, որ փական որպես այդպեսին չունի, հետևաբար դուք կհարցնեք, որ ինչպես է մեզը պահում։ Տարբեր միզապահության մեխանիզմներ կան, բայց դրանք որպես այդպեսին փականներ չեն, հետևաբար կինը ավելի հակված է ունենալ անմիզապահություն, քան տղամարդը։ տղամարդկանց մոտ հիմնականում անմիզապահություն կառաջանա բոլոր այն իրավիճակներում, երբ որ շագանգագեղձի հեռացում է կատարվել, իսկ դա հիմնականում լինում է գեղձի չաորակ պրոցեսների դեպքում։ Ինչ վերաբերում է, թե որ տարիքում է ավելի հաճախ, տարբեր ուրեմն դասակարգումներ կան, տարբեր էքսպերտների մակարդակով կարծիքներ կան, մենք հիմնականում ասում ենք, որ ստրեսային տեսակը, որի մասին արդեն խոսեցի, ավելի շատ երիտասարդների մոտ է,
Այստեղ խոսքը հիմնականում ծնդաբերած, հղիություն տարած, հիմնական ոչ միշտ կանանց մասին է լինելու։ Թույլ տվեք երկրորդ տեսակի մասին էլ խոսեմ, որ տարբերությունը հասկանանք, ես կուզեմ մեր հերոստատիտողը կարողանա ինչու՞ չէ տարբերել, թե իր մոտ անմիջապահության որ տեսակն է, դա այդքան էլ դժվար չի իրականում։ Ստրեսայինի մասին խոսեցինք։ Այս պարագայում պացիենտը դիմում է գանգատվելով, որ հազալիս, փրշտալիս, ծիծաղելիս, մի բան անելիս, ֆիզիկական մի ինչ-որ բան անելիս, ունենում է մեզի արտահոսք։ Երկրորդ տեսակը դա կոչվում է ուրգենտային կամ հրամայողական կամ իմպերատիվ, սրանք նույն տերմիններն են։ Եթե նախորդ դեպքում, ստրեսայինի դեպքում, ուրեմն պատճառը այդ փականային համակարգի ոչ բավարար թույլ աշխատանքներ, ապա այս պարագայում այդ խնդիրը չունենք։ Ուրգենտային դեպքում պատճառը տվյալ կնոջ կամ նաև տղամարդու մոտ միզապարկի ակամա իր կամքից անկախ կծկումն է։ Նորմալ միզապարկը պետք է կծկվի երբ, երբ որ պացիենտը ցանկանում է միզել և գտնվում է համապատասխան միջավայրում։ Իսկ այս դեպքում ինչ է նշում պացիենտը, ասում է իմ մոտ առաջանում է միզելու ցանկություն, և ես միջև հասնեմ գնամ զուգարան, թրջվում եմ մեզով։ Այսինքն ինչ է ստացվում, ստացվում իր մոտ իր կամքից անկախ առաջանում է միզապարկի ակամա կծկում, որն էլ բերում է մեզի ակամա ուրեմն արտահոսքի անմիզապահության։ Այստեղ տարբեր գործոններ կան, տարբեր նյարդային տարբեր խնդիրներ, սովորական բորբոքումները կարող են այդպիսի իրավիճակների բերել։ Ուզում եմ նշեմ հեռուստատիտողի համար, որ նաև սուրճի չարաշահումը կամ կոֆեինի այսպես կոչված չարաշահումը, գազավորված ըմպելիքների չարաշահումը կարող է նպաստել այս խնդրի առաջացմանը ևս։ Եվ պացիենտը արդեն գանգատները հասկացանք ինչ է նշում, այս երկուսի մեջ շատ կարևոր է տարբերությունը դնել և հասկանալ։ Էլի եմ ասում, պացիենտը կամ հեռուստատիտողը ինքն էլ կարող է հասկանալ, եթե իր մոտ առկա անմիզապահություն, հազալիս, փրշտալիս, ինչ-որ մի ֆիզիկական բան անելիս, հավանաբար ստրեսային տեսակն է իր մոտ։ Եթե առաջանում է միզելու ցանկություն, բայց ինքը չի հասցնում գնալ զուգարան, հավանաբար ուրգենտային տեսակն է։ Սա երկրորդ տեսակն է։ Ունենք նաև երրորդ տեսակը, ասացի, որ երեք տեսակ է։ Երրորդը կոչվում է խառը անմիզապահություն, երբ որ այս երկու անմիզապահությունների խառնուրդն է։ Պացիենտի մոտ դիտվում է ակամա, ուրեմն մեզի ակամա արտահոսք, համ հազալ փրշտալիս, ծիծաղելիս, համ էլ ինքը չի հասցնում գնալ զուգարան։ Այդ չհասցնել զուգարան գնալը կարող է առաջանալ նաև, օրինակ, թափվող ջրի ձայն լսելիս, ասենք կրանտի ջուրը բաց է, ինքը լսում է, պացիենտը հաճախ նշում է, ասում է, երբ որ ես դուրս եմ, ամեն ինչ նորմալ է, հենց գալիս եմ տուն, որ պետք է մտնեմ զուգարան, արդեն մտածում եմ դրա մասին, էլ չեմ հասցնում միջև զուգարան, թրջվում եմ մեզով։ Սրանք երեք հիմնական տեսակներ են։ Իսկ ձեր պրակտիկայում առավել հաճախ որ տեսակն է հանդիպում։ Իմ պրակտիկայում կարծում եմ առավել հաճախ հանդիպում է խառը տեսակը, որևիցե մի ստրեսային կամ ուրգենտային տեսակի գերակշռմամբ։ Ըստ դրա է որոշվելու հետագայում բուժման տակտիկան, թե ինչպես ենք ուժելու պացիենտին։ Ամեն դեպքում ավելի շատ իմ կարծիքով ինձ մոտ գալիս են խառը տեսակի անմիզապահության պացիենտները։ Դոկտոր, եւ խոսենք նաեւ այդ բուժման մեթոդների մասին, որքան է տևում եւ արդյոք մեկ բուժման, այսպես ասած, կուրսով կարող ենք ձերբազատվել անմիզապահությունից, թե դա երկարատև բուժում է պահանջում։ Տեսեք, դե մենք խոսեցինք ռիսկի գործոնների մասին, խոսեցինք թե ինչպես հասկանանք որ տեսակն է, հիմա բնականաբար հաջորդ քայլի բուժման մասին պետք է խոսենք, կախված է թե որ տեսակն է պացիենտի մոտ անմիզապահության։ Ուրեմն բոլոր տեսակները, ես միանգամից եկեք վիրահատությունների եւ այլ sense վախենալու բարդ բաների մասին չխոսեմ, բոլոր տեսակները պետք է սկսվեն, բուժումը պետք է սկսվի կոնսերվատիվ մոտեցումներով։ Լավ, նախ եւ առաջ կարևոր է նպաստել կամ ասում ենք վարքագծային թերապիա, վարքագծային թերապիա, ինչ է սա նշանակում։ Օրինակ, պացիենտը կարող է ունենալ ուրգենտային անմիզապահություն, արդեն նշեցի, սուրճի հետևանքով։ Մենք ունենք կին պացիենտներ, ովքեր օրեկան անհավատալի չափով սուրճ են ընդունում, անհավատալի, եւ միայն սուրճի նվազեցումը ռացիոնում տալիս է շատ հաճախ բավականին լավ արդյունքներ։ Ես ունեի պացիենտ, եթե կարելի է նշեմ իմ պրակտիկայից, ով տանից աշխատանքի վայր ճանապարհի բոլոր զուգարանների տեղերը անգիր գիտեր, և մենք բավականին լավ արդյունքի հասնենք միայն սուրճի չափաբաժնի նվազեցմանը, բացառապես
սուրճի։ Ոչ թե բացառել, այլ հասնել գոնե սկզբնական հատվածում։ Նկատի ունեմ բացառապես սուրճի չափաբաժնի նվազեցման, ոչ մի դեղորի։ Արդյունքը բավականին մեծ արդյունք ենք ստացել։ Ոչ մի գուցե ամբողջությամբ բավարարող արդյունք, բայց բավականին լավ արդյունք ստացել ենք ամեն դեպքում այդ պարագայում։ Ունենք հատուկ վարժություններ, որոնք վստահ եմ լսել եք, Կեգելի վարժություններ կոչվածը, որոնք նպատակ ունեն ամրացնել կոնքի հատակի մկանները։ Իսկ այս մկանները մասնակցում են նաև միզապահության պրոցեսին։ Եթե մկանը ավելի լավ է աշխատում, ավելի ամուր է, հետևաբար կօգնի նաև, որպեսզի միզապահությունը ավելի լավ մակարդակի վրա լինի։ Եվ այս Կեգելի վարժությունները կարելի է կատարել թե ստրեսային անմիզապահության դեպքում, ամրացնելով այդ փականային համակարգը, երբեմն նաև ուրգենտային անմիզապահության դեպքում եւս կարելի է կատարել։ Սրանցով պետք է սկսել բուժում եւ ոչ թե միանգամից խոսել վիրահատության մասին։ Եթե այս մեթոդները չեն օգնում, հաջորդ քայլը պետք է լինի արդեն ուրեմն վիրահատական միջամտությունը։ Հա, ես մոռացա նշեմ, որ կա նաեւ դեղորայքային բուժում, բնականաբար։ Վարքագծային, եթե չի օգնում, հաջորդ փուլը պետք է լինի դեղորայքային։ Վարքագծային առաջին քայլն է ստեղծել։ Վարքագծային, հա, ինչ այդ սուրճի հետ կապված, ասենք պացիենտ կա, միգուցե ընդունում է ինչ-որ միզամուղ մեծ չափաբաժնով կամ ոչ ճիշտ օրվա ոչ ճիշտ ժամի, հետեւաբար ունենում է նաև անմիզապահության դրվագներ եւ այլն տարբեր գործոնների վրա կարելի է ազդել։ Կամ ուղեկցող ինչ-որ խնդիրներ կարող է ունենալ, օրինակ միզապարակի բորբոքում, ցիստիտ, որը եւս կարող է բերել անմիզապահության, հա։ Եթե վարքագծային թերապիան կամ ուղեկցող խնդիրների բուժումը չի օգնում, այդ դեպքում արդեն պետք է անցնենք դեղորայքային բուժման տարբերակին։ Դեղորայքային բուժման տարբերակը քիչ ավելի կիրառելի է ստրեսային անմիզապահության դեպքում, բայց ինքը եւս ունի տարբերակներ, շատ ավելի կիրառելի է ուրգենտային անմիզապահության դեպքում։ Ես ավելին ասեմ, ուրգենտային անմիզապահությունը գրեթե երբեք վիրահատությամբ չի լուծվում։ Ինքը լուծվում է դեղորայքային բուժմամբ։ Դրանք հատուկ դեղեր են, որոնք նպատակ ունեն ընկճել միզապարակի ակամա կծկումները, Իսկ ստրեսային անմիզապահությունը ընդհակառակը առավել հաճախ բուժվելու է վիրահատական միջամտությամբ։ Առաջից օգտվում ասեմ, որ դա մոտավորապես 20 րոպե կես ժամ տևող վիրահատություն է, հեշտոցային մուտքով կատարվող, մոտավորապես 1.5 սանտիմետր կտրվածքով պացիենտը 1 օր մնում է հիվանդանոցում եւ դուրս է գրվում հիվանդանոցից, բավականին արդյունավետ վիրահատություն է եւ ժապավենը, որը որ մենք ենք տեղադրում, մեզ թույլ է տալիս հիվանդանոցից դուրս գրվելուց առաջ կարգավորել իրեն, մի քիչ ձգել, եթե կարիք կա, կամ թույլացնել, եթե կարիք կա, որովհետեւ միգուցե շատ ավելի ձիք ենք տեղադրել եւ պացիենտը չունի անմիզապահություն, բայց ունի միզելու խնդիր, սա ավելի վտանգավոր է։ Երբեմն ավելի լավ է ունենալ անմիզապահություն, քան դժվարամիզություն։ Հետևաբար ժապավենը մեզ թույլ է տալիս կարգավորել իրեն եւ արդյունավետությունը էլ ավելի բարձրացնել այս դեպքում։ Դոկտորիս, դեղորայքային բուժումը ինչքան է տևում, թե նորից կախված պացիենտի, այսպես ասած, վիճակից։ Դեղորայքային բուժումը նշեցի, որ հիմնականում կիրառելի է ուրգենտայինի դեպքում, բայց ոչ միայն։ Ինչքան կտևի, կախված է իրավիճակից։ Սկսած 1-2 շաբաթից, որոշ դեպքերում պացիենտները ստիպված են լինում երկարատև ընդունել այդ դեղերը։ Ինչպես որ շաքարային դիաբետ ունեցողը կընդունի դիաբետի դեղ կամ հիպերտենզիա ունեցողը, միգուցե եւ այդպես էլ լինի։ Սա հազվադեպ բան եմ ասում։ Ես փորձեցի 2 ծայրերը ոնց որ ներկայացնել, հա, 1-2 շաբաթ կամ երկարատև, միգուցե եւ նաեւ ամբողջ կյանքի ընթացքում։ Դոկտոր, ուզում եմ խոսենք նաև մեր պացիենտ, ձեր պացիենտների, մեր հետևորդների համար, խոսենք նաև թե ինչ հետևանքներով է հեղի անմիզապահությունը, եթե ժամանակին այ ձեր նշած ախտանիշների հայտ գալու դեպքում չդիմել բժշկի եւ ըստ էության զբաղվել ինքնաբուժությամբ կամ, չգիտեմ, տատիկի, պապիկի խորհրդով փորձել կանխել անմիզապահությունը, ինչ հետևանքներով է հեղի։ Տատիկի մասին լավ նշեցիք, ես մի բան նշեցի, որ ուզում եմ ասեմ։ Մեր հասարակությունում կա մի, ես շատ եմ նկատել կարծիք, թե չգիտեմ ինչպես կոչեմ այդ իրավիճակին, կանանց մեծ մասը, չգիտես թե ինչու, մտածում է, որ անմիզապահությունը նորմալ ինչ-որ տարբերակ է։ Ես հասկանում եմ պատճառներից մեկը այն է, որ շատ տարածված է անմիզապահությունը կանանց մոտ։ Ըստ որոշ տվյալների միջև 30-40% ծննդաբերած կանանց մասին է խոսքը։ Եվ ուզում եմ նշեմ, որ անմիզապահությունը երբեք նորմալ չի, եւ բարեբախտաբար
արդի բժշկությունը լավ շատ լավ լուծումներ է առաջարկում անմիզապահության համար։ Ինչ վերաբերում է թե ինչ վտանգներով է հղի։ Նախ նշեմ, որ անմիզապահությունը դա կյանքին վտանգ սպառնացող իրավիճակ չի, սա բարեբախտաբար։ Նախ եւ առաջ այդ պացիենտների մոտ կյանքի որակն է բավականին իջած։ Նրանք խուսափում են տրանսպորտից, նրանք խուսափում են հյուր գնալուց, հյուր ընդունելուց, հա։ Սա կյանքի որակի հետ կապված հարց է եւ նաեւ բարձրացնում է միզուղիների ինֆեկցիաների համանակահանության ռիսկը։ Եթե կին ամբողջ օրը թաց է մեզով, այնտեղ հավանաբար ինչ-որ բրոմբոքային պրոցեսներ կզարգանան եւ կունենա միզուկաբորբ, ցիստիտ, երիկամների բորբոքում կարող է լինել, կարող է չլինել։ Հիմնական վտանգները սրանք են։ Շատ լավ։ Եվ վերջում դոկտոր, ինչու դիմել Իզմիլյան բժշկական կենտրոն, այս դեպքում անմիզապահության լավագույն արդյունքը բուժումը ստանալու համար։ Մենք բավականին երկար տարիներ արդեն խորացված ենք, մասնագիտացված ենք ուրոգինեկոլոգիա կամ կանացի ուրոլոգիա կոչվող այդ ոլորտում, առիթից օգտվեմ, ասեմ, թե դա ինչ է նշանակում երկու բառով, ուրոգինեկոլոգիան կամ կանացի ուրոլոգիան զբաղվում է կանացային խնդիրներով, կանաց կոնքին վերաբերող խնդիրներով, անմիզապահություններ, կոնքի օրգանների իջեցումներ, դա կլինի միզապարկի իջեցում, արգանդի իջեցում, աղիքի իջեցում, այլ բառով ասում ենք հեշտոցի պատերի իջեցումներ, տարբեր խուղակներ, միզապարկ հեշտոցային խուղակ, միզածորան հեշտոցային խուղակ, միզուկ հեշտոցային խուղակ, բոլոր այդ խնդիրները հիմնականում վիրահատությամբ լուծելի են, միզուկի ձևերտիկուլներ, միզուկի նեղացումներ, մի խոսքով կոնքին վերաբերող, կանաց կոնքին վերաբերող խնդիրներին։ Մենք մեծամտություն չենք չի ասածս, բայց փորձը մեր քիչ չի եւ կարծում եմ Իզմիլյան կարելի է դիմել այս հիմնավորմամբ։ Շատ լավ, շնորհակալ եմ դոկտոր։